Վեն ռադիոկայանի եթերում Սուրբ գրքի ներածություն հաղորդաշարն է։ Տիմոթեոսի առաջին եւ երկրորդ թղթերը։ Այս երկու, ինչպես նաեւ Հաջորդ, Տիտոսին ուղված թղթերը կոչվում են հովվական։ Կանսիպարունակում են հովիվներին, եկեղեցու պատասխանատուներին հասցեագրված ծوصումներ։ Եկերը զու կազմակերպմանը եւ աշտամունքին վերաբերող հրահանգներ։ Դիմոթեոսը, Բորուսը Ռաքիելի մրցավորն ու գործակիցը, քրիստոնեություն ընդունած Հրեւուհու եւ Հետանոսի զավակեր, եւ մնկուց Խաչատեգյակեր Սուրբ Գրքին, նրան ուղված նամակում բացահայտվում են հովվական ծառայության խորուստները, հովի անձնական հատկություններն ու արժանիքները։ Ռաքիալը զուշացնում է կեցված վարթահետություններից եւ որ enkis սխալ ըմբռնումներից ինչպես խնդրեցիք ես երբ գնում էի մակեդոնիա մնա եփեսոսում որպեսի պատվեր դաս որ ոմանք օտարուս մունք ճուսցանեն եւ չկապվեն առասպելներին ու անվերջանալի դոհմաբանություներին որոնք մնավənd պատճառ կլինեն վեճերի բայց չեն ծարայում աստծո ծրագրերին որոնք հավատի վրա են հիմնված Կանզի պատվիրանի գլխավորը սերն է բխած սուրբ սրտից բարի խղճմտանկից եւ անկեղծավատից ուզում են օրենքի վարթապետներ լինել իրենք իսկ չեն իմանում ինչ են խոսում ոչ էլ հասկանում այն բաները որոնց վրա բնդում են գիտենք որ օրենքը լավ է եթե մեկն այն ցործադրի օրինավոր կերպով բայց այս բանը ողիմաննա որ արթարների համար չէ օրենքը այլ անորենների եւ անհնազանդների ամբարիշների եւ մեղավորների անմաքուրների եւ պիղծերի հայր ու մայր անարգողների մրտհ Բուրհամապատասխանում է Երանելի Աստուփարավոր Ավետարանին, որին եւ հավատարիմ եղայես։ Սիրելի ունկնդիրներ, մենք մեր նախորդ հաղորդումներից մեկի ընթացքում խոսել ենք շնորհի մասին, որով փրկվում եւ արթարանում ենք։ Իսկ ինչ վերաբերում է օրենքին, ապա պետք է ասել, որ ըստ ուղղափառ վարդապետության մարդը նրանով արթարանալ եւ փրկվել չի կարող, քանզի ինքը որ սրաքեալն է ասում, որ օրենքը ոչ այլ ինչ է, քան մեղքը ճանաչելու միջոց։ Հրոմիացիների թղթում գրտում ենք, բայց գիտենք, որ ի՞նչ օրենքն ասում է, ասում է նրանց, որ օրենքի տակ են, քանզի օրենքի միջոցով է մեղքի ճանաչումը։ Այլ կերպ ասած, օրենքը հայելի է, որի մեջ տեսնում ենք ինքներս մեզ՝ ադամական մեղքով խաթարված մեր սրտերը, մեղքերը, ամբարշտությունները արդներն ու անկատարությունները բացի այդ արաքելը նշում է որ օրենքը մեղքի զորությունն է այսինքն երբ մենք ցանկանում ենք օրենքը բահել մեղքը էլ ավելի է զորանում մեր մեջ ուզում ենք լռել ավելի շատ ենք խոսում ուզում ենք ժուշկալ լինել ավելի շատ ենք ուտում սակայն փորձով գիտենք թե ինչքան դյուրին է դամեննանել սուրբ հոգու բարգեբաճ շնորներով պոս պատրիարք アドレナポルセチン այս մասին գրում է ոչ թե մովսեսի օրենքի զորությամբ, այլ Հիսուս Քրիստոսի շնորհներով եւ նրա տված ավետարանական օրենքով մարդիկ կարող են աստուծո արքայությունը ժառանգել։ Այյո հին օրենքը աստուծո հրամանն է, որը ցածրող մարդիկ աստծուն հջելի կլինեին, բայց պայմանով, որ նրանք պետք է Մեսիային հավատալով նրա շնորհների վրա դնային իրենց ծովանդակույսը։ Այս պատճառով նոր օրենքների կատարելության համար մին օրենքի անկատարությունը վկայված է Սուրբ Գրքում։ Եզեկել մարգարեն գրում է. Աինանապատում ես ձերքս նրանց վրա բարձրացրի, ազգերի մեջ նրանց սփռելու, երկրներով 1 ցիրուցանանելու համար, քանի որ օրենքներից որ չգործադրեցին, պատվիրանները զանցրան, շապիկները սփղծեցին եւ իրենց աչքերն ալ իրենց ցայրերի մտադրությունների վրա էր։ Այդեր պատճառը որ նրանց տվեցի հրամաններ որ բարի չէին եւ օրենքներ որոնցով չէին կարող ապրել։ Ոստի եզրակացնում է Պողոս Պատրիարքը, ինչպես նկարիչներն իրենց նկարները նախմատիտով ու կավիչով են գծում եւ ապա զանազան գույներով կտերելության հասցնում։ Նմանապես հին օրենքը նորի նկարն ուստվերը լինելով Հիսուս Քրիստոսի գալստիանք կտերելության կհասնի աստվածաբարանի։ Ինչպես ինքը ներնի ասում՝ մի կարծեք թե օրենքը կամ մարգարեներին ջնջելու եկա, չեքա ջնջելու, այլ նրացնելու։ Բողոսարը քялն այս ըրնչության փրոմիացիների թղթում գրում է. Արդարև Քրիստոսն է օրենքի вачаյանը բոլոր հավատացյալների համար, որովհետև եթե քո berenով Հիսուսին ծեր խոստովանես, և քո սրտում հավատաս թե Աստված նրան հարություն տվեց մեռելներից, կփրկվես, քանի որ Արթരണ լուհ համար սրտով են հավատում եւ փրկության համար խոստովանում բերանով։ Քանզի գիրքն ասում է. ամենայն ոգ, որ հավատան դրան, չի համաչելու։ Պողոսը Ռաքելը իրս նմակում արդարաթասիրությունը բնորոշում է իբրև բոլոր ցարիքների արմատ։ Իրոք Աստվածապաշտությունը շահի մեծ աղբյուր են նրանց համար։ Ովքեր գոհ են իրենց վիճակից, որովհետև ոչինչ չբերեցին աշխար, ոչ էլ պիտի կարողանան տանել, այլ ունեն կերակուր ու հնդերցներ, ու դրանցով էլ բավականանան։ Իսկ ովքեր հարստանալ են ուզում, ընկնում են փորձության, բորոգայիթի եւ բազում անմիտ ու վնասակար ցանկությունների մեջ, որոնք ընկղմում տանում են մարդկանց դեպի կործանում։ Ե็บ դեպի կորուստ ուրովըտե վոլորչա ռիկների արմադա փողասիրությունն է որին ոմանք ցկտելով մոլորվեցին հավատից եւ իրենք իրենց գցեցին բազում ծավերի մեջ իսկ դու ով մարդասцо փախիր այդ բաներից եւ գնար հրության ըստվածապաշտության հավատի սիրո համբերության եւ հեզության հետեւից հավատի բարի մարդ մղիր Եվ ぴնդ կրչիր հ빗ն կանկանկից որին կնչվեցիր եւ բարի դավանությունը դավանեցիր բազում ակաների արչեւ Տիմոթեոսին ուղված երկրորդ նամակը Պողոսարաքիալի կտակն է իր մրցավորին ու ցորցացին ում սիրեցյալ worthie-ն բանում այս նամակում ամփոփվում են ավետարանը քարոզողներին ուղված հորդորներն ու խրատները այս բան նիմացիր որ վերջին օրերին չարժանապետներ պիտի կան երբ մարդիկ պիտի լինեն անզնասեր, փողասեր, հպարտ, ամբարտավան, հայհոյող, ծնողներին անհնազանդ, անշնորհակալ, անմաքուր, անհաշտան գութ, բանսարկու, անժուշկալ, դժանաբարո, ամբարեսեր, մտնի չանդուգն, մեծամիտ, ավելի շատ հեշտասեր քան աստվածասեր։ Մարդիկ, որ ունեն աստվածապաշտության կերպարանք Սակայն ուրացել են նրա զորությունը։ Նաև խորշիջ նրանցից, կան զինրանց մեջ կան այնpisիկ, որ մտնում են տնից տուն եւ գերում են մեղքերով ցանրաբերն կանած, որոնք դարված են պեսպես ցանկություններով։ -պես Կանaik, որ միշտ սնում են, բայց երբեք չեն կարողացնել ճշմարիտ գիտությանը։ Եվ ինչպես հանեսնու համրեսը հակարակեցին Մովսեսին, այնպես էլ սրանք հակարակվում են ճշմարտությանը ապակնված մտքով մրտիկ ամպետք հավատի մեջ բայց նրանք ավելի առաջ գնալ երբեք չեն կարող քանի որ իրենց հիմարությունը հիտնի կլինի բոլորին ինչպես որ եղավ այդ երկուսինը առաքելակոչյանում քաջությամբ մրտնչել որպես հավատարիմ զինվոր Հիսուս Քրիստոսի իր նման բարի պատերազմող թուղթ դիտոսին Նամակահասյա գրվածը 아راكի엘ի մերձավոր գործակիցներից մեկին, ում հանձնված էր գրեթեի եկեղեցիների հովվությունը, բառնակում է հովվական, տեսական եւ գործնական ծուցումներ առաջնորդներին եւ հիշեցնում քրիստոնյաների բարտականությունները։ Հիշեցրում նրանց, որ իշխանություններին եւ պետություններին հնազանդվեն եւ հպատակվեն բոլոր բարի գործերի համար պատրաստ լինեն, ոչ ոքի չի, չի չարախոսեն։ Չլինեն կրwxr, այլ հեզահամփույր, բոլոր մարդկանցն դեպք հացրությամբ վերաբերվում, որովհետև մի ժամանակ menk'el էին կան մի տանհնազանդ, մուդրված, ծառայում էին ցանկությունների եւ պեսպեսանարակությունների չարության բունը խնձով էին կապրում, ատելիեինք եւ ատում էինք միմյանց։ Իսկ երբ մեր pergichas շոք հացրությունը եւ մրտհասիրությունը հայտնվեց, Ոչ այն արդարության գործերի համար, որ մենք արեցինք, այլ իր ողորմութեան համաձայն, քրկեց մեզ վերստին Զենդիանավազանի միջոցով եւ նորոգութիամբ Սուրբ Հոգու, որ աստված thapiց մեր վրա առատութիամբ, մեր փրկչի Հիսուս Քրիստոսի միջոցով, որเปզինրա շնորհով արդարացված ժառանգներ լինենք հավիտենական կյանքի լույսով։ դեմ ռադիոկայանի եթերում սուրբ գրքի ներածություն հաղորդաշարն է կարդաց Աիդաներսիսյանը